Հուլիսի 6-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը մայրաթոր սուրբեջ միացնում ընդունեց Մարսելի համազգային դպրոցի և Փարիզի դպրոցասեր վարժարանի 26 աշակերտների ֆրանսաբնակ ազգային բարերար Սարգիս Պետոյանի ուղեկցությամբ։ Սարգիս Պետոյանն ամեն տարի 20-ից 30 սփյուռքահայ աշակերտների հնարավորություն է ընձեռում հայրենիք այցելելու և տեսնելու այն, ինչի մասին պատանիները միայն կարդացել կամ լսել են։ Ինձ համար ամենին կարևոր գենդերեն մեկն է օգնել հայկական դպրոցները սփյուռքի մեջ։ Եվ ձնողները շատ կզարմանան երբեմն, ինձ գերացայինեն, սրով թե Հայաստանեն դղաս եգավ, եվ որովին փոխվեցավ, գուզե հայական դիվին այլ, գուզե բադարակ երստալ, գուզե մասնակցիր, այն բոլոր բաները, որ չեր հետաքրքրեր միջ այդ։ Ամենայն հայոց կաթողիկոսն իր գնահատանքը հայտնեց բոլոր նրանց, ովքեր մաս և բաժին ունեն աշակերտների կրթության և դաստիարակության գործում և նպաստում են նրանց ազգային հայրենասիրական նկարագրի կերտմանը։ Հայրենիքը երաշխիքն ու ապահովությունն է հայ ժողովրդի հավերժ գոյության։ Անհայրենիք անձը նման է մեկին, որ ծնողներ չունի, իսկ հայրենիքը պատրաստ է հովանավորելու և իր գիրկը բանալու սեփական զավակների առջև, ընդգծեց ամենայն հայոց կաթողիկոսը պատգամելով միշտ արժևորել հայրենիքը և կապված մնալ նրան։ Սփյուռքի երեխաներուն համար պատմությունը քրկի մեջ է, և որ մենք այսօր գուքան գործենք այդ քրկեն հանել և ոտքը կեդին տնել ու հասկացնել, որ այս իրականություն է, օրինակ այսօրի որ կացինք մենք Օշագան և մեր Մաշտոցի Թամբարան այցելեցինք, այնտեղ բավական հուզիչ բահեր ունեցանք։ Ինձ համար շատ կարևոր էր, որովհետև այսպիսի սորվեցանք և կիցա հայկական դեղը քրիստոնեություն մեջ, որովհետև շատ եկեղեցիներ այցելեցինք և իրականության մեջ կտեսնանք հայկական մշակույթը։ Մի տեսակ մարդիկ իրար հետ ոնց որ տարիներով իրանց գիտեն արդեն, իրանց ճանաչում են, ես շատ եմ սիրում այս մտածելակերպը և շատ սիրեցի այս տեղի եկեղեցիները, տեղերը, որտեղ որ գնացինք, ամեն ինչ սիրեցի, իսկապես ամեն ինչ։ Հանդիպման ընթացքում նորին սրբությունը պատասխանեց աշակերտներին և ուսուցիչներին հետաքրքրող հարցերին, որոնք վերաբերում էին Հռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապի Հայաստան կատարածայցին, հայ եկեղեցու առաքելությանը, ներկայացուցիչներին և մարտահրավերներին։ Սուսաննա Պետրոսյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։